Սույն թվականի փետրվարի 28-ին ժամը 5:15-ին Սյունիքի մարզի Տեղհամանքի սામանային հավatցում հայ-ադրբեջանական շփման գիծը հատել է ադրբեջանական զինված ուժերի զինծառայող, ով զինված է եղել ԱԿՄ տիպի ինքնաձիկով ու 1 պահատուփով։ Վերջինս վնասազերծվել է Պաշտպանության նախարարության զինծառայողների կողմից։ Ընթանում է նախաքաննություն։ Բեռլինում մեկնարկել է Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանի եւ Ադրբեջանի արտաքին գործերի նախարար Ջեհյուն Բայրամովի գեկավարած պատվիրակությունների հանդիպումը։ Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարները կհնարկելու են խաղաղության պայմանագրի հետ կապված։ Հարցեր։ Ամերիկայի Միացյալ Նահանգները շարունակում է աջակցում ը ադրբեջանին եւ հայաստանին կոչանել ձգտել հասնել երկարաժամկետ համազայնություն, այս մասին ճեպազրույցում ասել է Ամերիկայի Միացյալ Նահանգների Պետդեպարտամենտի պաշտոնական ներկայացուցիչ Մեթյու Միլլերը։ Ես հայտարարություններ չունեմ, բայց մենք շարունակում ենք խրախուսել երկու կողմերին փորձել հասնել երկարաժամկետ համազայնություն, ասել է նա։ 2024 թվականի ապրիլին ՄԱԿ-ի արթարադատության միջազգային դատարանում կанսկացման լսումներ Հայաստանն ընդդեմ Ադրբեջանի եւ Ադրբեջանն ընդդեմ Հայաստանի գործերով։ Այս մասին ասել է ՄիԵԴՈւմ Հայաստանի հանրապետության ներկայացուցիչ Եղիշե Կիրակոսյանը։ Ադրբեջանի պահանջներն անհիմն են։ Հայաստանը արբիտրաժային գործընթացի մասին միաժամանակ Կիրակոսյանը նշել է, որ Հայաստանը շարունակում է աշխատանքը Եվրոպական դատարանում եւ արթարադատության միջազգային դատարանում Հայաստանի ներկայացրած պահանջների վերաբերյալ գործողությունների առումով Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված անձանցից 16900-ը դիพลոմացականներ են, ովքեր Հայաստանի Հանրապետությունում են հիմա ստանում են իդենտս կրթությունը։ Այս մասին հայտարարել է Հայաստանի Հանրապետության փոխվարչապետ Տիգրան Խաչատրյանը։ Շուրջ 3800 մարդ սովորում է բարձրագույն եւ միջին մասնագիտական հաստատություններում, նրանց քրթության վճառը հատկացնում է կառավարությունը, ասել է փոխվարչապետը։ Արցախի մշակութային ժառանգության պաշտպանության պետական խորհուրդը ահազանգում է Ադրբեջանի վարչախումբը ապամոնտաժել է Ստեփանակերտի Պոլ Էլյուար Ֆրանկոֆոնիայի կենտրոնի հարևանությամ գտնվող Շարլ Լազնավուրի հուշարձանը, որը կանգնեցվել է Անվանի Երկչի 100-ամյակի կապակցությամբ։ Հուշարձանը Ստեփանակերտում կանգնեցվել էր 2021 թվականին։ Վրաստանի իրավասու մարմինը բավարարել է Հայաստանի հանրապետության գլխավոր դատախազության միջնորդությունը եւ հետախուզվող անձ ՀԳ-ին հանձնել Հայաստանի իրավասու մարմիններին։ ՀԳ-ն մեղադրվում է այլ անձանց հետ համատեղ 2019 թվականին Telegram հեռահաղորդակցման հավելվածում ստեղծված եւ կառավարվող Արցանց Խանութ հարտակների միջոցով առանձնապես խոշոր չափերով կոկաին, մեթամֆետամին, մարիհուանա եւ այլ տեսակի դմրամիջոցների իրացման հանցավոր գործնույթյան արտյունքում ստացած առանձնապես խոշոր որ չափերի 1 միլիարդ 155 միլիոն 518000 դրամի ֆինանսական միջոցների օրինականացման մեջ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը փորձելով պահպանել իր իշխանությունը ավելի լավ բանချի մտածել, կամ փորձել հրահրել երրորդ համաշխարհային պատերազմ, նման կարծիքի է հայտնել Պետդումայի նախագահ Վիչիսլավ Ոլոդինը, megenabանելով Ֆրանսիայի նախագահի հայտարարություններն ու Ուկրաինայի արևմտյան երկներից համակային ուժերի հավանական ուղարկման մասին։ Մակրոնը միջազգային կամպագորգոր հայտարարություններ է արել այithվում Ուկրաինան ՆԱՏՕ-ի ձորքեր ուղարկելու հնարավորության մասին, ինչը սարսափեցրել է իր երկրի բնակիչներին եւ եվր նույնները վտանգավոր են դառնում Ֆրանսիայի քաղաքացիների համար նշել է ヴォլոդինը Telegram-ի իր ալիքում Ամնու ներկայացուցիչների պալատի խոսնակ Մայค์ Ջոնսոնը նախագահ Ջո բայդենի հետ հանդիպումից հետո ասել է, որ իր առաջնահերթությունը երկրի հարավային ճգնաժամի լուծումն է, ալ ոչ թե Ուկրաինայի օգնելու համար միջոցներ հատկացնելը։ Ջոնսոնի խոսքով առաջին հերթին պետք է լուծվեն միացյալ նահանգների կարիքները։ Նա նշել է, որ Սպիտակ Տանը կայացած հանդիպման ժամանակ քննարկվել է լրացուցիչ ֆինանսավորում հատկացնելու օրինագծին, այդ թվում Կիևին աջակցություն ցուցաբերելու համար։ Ես բացի բաց հայտարարեցին նախագ որ ներկայացուցիչների պալատն ակտիվորեն փնտրում եւ ուսումնասիրում է բոլոր հնարավոր տարբերակները։ Մենք դրանով կզբաղվենք ժամանակին, ասել է Ջոնսոնը, բայց կրկնում եմ, իմ երկրի համար գլխավոր առաջնահերթությունը սահմանն է եւ նրա անվտանգության ապահովումը, հավելել է նա։ Թուրքիան պատրաստն է համակողմանի օգնություն ցուցաբերել Ռուսաստանի եւ Ուկրաինայի միջև բանակցությունների կազմակերպման հարցում, երբ դրա համար հարմար պայմաններ ստեղծվեն։ Այս մասին հայտարարել է Հանրապետության արտաքին գործերի նախարարության դեսպան եւ Ուկրաինայի հարցերի համակարգող Ահմեդ Գուլդերեն՝ ելույթ ունենալով Վաշինգտոնի Ատլանտյան խորհրդում։ Նախքինում մենք կողմերի միջև շփումներ ենք կազմակերպել Անտալիայում եւ Ստամբուլում, երբ բանակցությունների եւ դիվանագիտության համար հարմար պայմաններ ստեղծվեն, մենք պատրաստ ենք օգտագ խաբորությունները, օգնություն ցուցաբերելու եւ հստակ եւ արդար լուծում գտնելու համար, ասել է նա։ Ամերիկայի Պետական նախագծերի Միչիգան նահանգում հանրապետականների ներկուսակցական ընտրություններում կրկին հաղթել է նախկին նախագահ Դոնալդ Թրամփը։ Նա հաղթել է ոչ այս անսկացված բոլոր քվեարկություններում։ Միակ մրցակից Նիկի Հեյլին ոչ մի անգամ Վրաստանում Ռուսաստանի Դաշնության նախագահական ընտրությունների համար ընդտրատեղամասերը չեն կարող բացվել։ Երկրների միջև դիվանագիտական հարաբերությունների բացակայության պատճառով, այս մասին հայտնել է Թբիլիսիում Շվեյցարիայի դեսպանատանը գից Ռուսաստանի շահերի բաժինը։ Մեր երկրների միջև դիվանագիտական հարաբերությունների բացակայության պայմաններում հնարավոր չէ ապահովել Վրաստանում Ռուսաստանի Դաշնության նախագահի կամ Ռուսաստանի Դաշնության Դաշնային ժողովի պետական դումայի պատգամավորների ընտրությունների ընդտրական տեղամասերի ստեղծումը եւ լիարժեք ցունեությունը, ասվում է բար հայտարարության մեջ Վարշավայում բախումներ են տեղի ունեցել Լեհական ոստիկանության եւ Ֆինլանդիան եւ Իննա այլ երկրներ համաձայնության են եկել 6G տվյալների ցանցերի զարգացման հիմնական սկզբունքների շուրջ, դրանք ուրվագծելով հատու քրճակագրում։ Այդ մասին փետրվարի 27-ին Բարսելոնայում անցկացվող Mobile World կոնգրեսիի կապակցությամբ հայտարարել է համապետության տրանսպորտի եւ կապի նախարարությունը։ Քրճակագիրը ստորագրել են նաեւ Ավստրալիան, Մեծ Բրիտանիան, Ճապոնիան, Կանադան, Կորեայի Հանրապետությունը, Ֆրանսիան, Շվեդ Չեխիան եւ Ամերիկայի Միացյալ Նահանգները։ Դեռ 2023-ի դեկտեմբերին Հայաստանի պաշտպանության նախարարությունը հրաཔարակեց գործադիր ռմբոնդունել է վարշական հավաքներ հայտարարելու եւ դրա ապահովման համար ռազմատրանսպորտային պարտականություն ունեցող մարմինների տրանսպորտային միջոցները ներգրավելու մասին որոշում։ Ստայդեմ <N> 2024 <-dum> թվականի հունվարի 23-ից մինչև ապրիլի 12-ը ներառյալ կհայտարարվի Պահեստազորի առաջին խմբի առաջին և երկրորդ քարքերում հաշվառված շարքային, յենթասպայական և սպայական կազմերի Պահեստազորայինների վարժական հավաքներ։ Որոշ맘բ նախատեսվում է վարժական հավաքներին ներգրավել մինչև 2838 քաղաքացի։ Марզումներ մի քանի օր հետո ծառայություն դիրքերում Ազատազեն ռազմակրթական հասարակական գազագերպության խորհրդի անդամ Իշխան Գևորքյանն ասում է հարկ կա առավել գազագերպած մոտեցում ցույցաբերելու որովհետև վարժական հավակները երբեմն բավարար չափով կրթական ու վերապատրաստման գործնական բաղադրիչ չեն ունենում գործընթացը թերի է մնում հավաքները սկսած անունից խնդիր են բարունակում, այսինքն այդ հավաքների բուն նպատակը ոչ թե վարժվելնա, այլ դիրք ողելը։ Ինչը շատ կարևոր է, մենք ունենք երկարած շահմաններ ու պետքա հինչ մենք էլ բայենք այդ շահմանները, բայց ճիշտ կլնել ազնիվ վիներ անունը, այսինքն մեխանիորիա մարզում, որից հետո երբ շափատիա ողբանության ծառայություն Գևորքյանի մobilizացիոն ռեսուրսը պետք է գալու օրինակ պատերազմական դրության ժամանակ եւ նրանց ներուժը օգտագործվում է պաշտպանության կամ հարձակման համար այդ դեպքում վարժական հավակների արդյունավետությունը ցածր է եթե վերջիններս ծառայում են պաշտպանության նպատակով Ավոթները ավելի ծավալային պետքա լինեն, ավելի շատ մարտ մասնակցի ու հստակ, այսինքն որ ա arzovuma մարզվելու համար մասնակցի, ով որ դիսկափաում, դիսկփայի, բայց այնտեղ գերացուննի, որ անունը արثار լինի, էլի։ Եթե Հայաստանում համապարփակ անվտանգային համակարգի մասինը խոսվում ու ուկայլեր են ձեռնարկվում այդ ուղությամբ, ապա վարժական հավաքները իևս պիտի դրա կարևոր բաղադրիչներից լինեն ու թիրախային գործեն բոլոր շերտերի համար որինակ որ 7-որիա հավաքներ լինեին, տարբերաբար, ասենք ամեն տարի տարբեր մարտկանցի համար, շատ հետաքրքիր կլինի։ Իրանք արդեն որเพծ դասակ կմարզվեին, որเพծ ված կմարզվեին, որ ասում ես մի մարդ ունի ծրագրավորողա, իպոտեկա փակում, տարբեր խնդիրներ ունի, ասում ես կես տանում ենք վարժեցնենք, բայց իրականում տանում ես դիճ փայլի, որովհետև այդ խնդիրը կա, ինքը քսվածացում, արդյունքում կանչում են 1000 ոկի, մի կերպ գտնում են 300-ով պատրաստա գնա։ Մյուս կողմից վարժական հավակների մասնակցության ցանկությունը կարող է պակասել անարթարության պատճառով, ասում է Իշխան Գևորքյանը։ «Չպետք է զանգինչ պատասխանելու պես հեշտ լինի վարժական հավակին չմասնակցելը»։ Ներկայացվողը հեռախոսի գաղտնալսուն նարկելող հայ մասնագետների ձեռքով պատրաստված սարք է։ Այն ուլտրաձայնի միջոցով խլացնում է բջջային հեռախոսի միկրոֆոնն ու դրանով արկելապակում ձայնի արտահոսքը։ Միկրոֆոնի մեջ առաջանում է խշոց, որը ոչ մի գաղտնալսող ծրագիր չի կարող մաքրել։ Ինքը չի խլացնում ընդհանուր հեռախոսը։ Դուք միշտ հասանելի եք լինում զանգեր, սմս-ներ, ինտերնետ, ոնց որ առօրյա հասանելի է, առանց տուփի մեջ դնելու, նույնպես տուփի մեջ էլի նույն ձև հասանելի է։ Կոորդրացայնային խլացումների միջոցով խլացում է միկրոֆոնը որ ինֆորմացիա արտահոսք չկնի Նախագծի հեղինակն ընդգծում է, սարկը պատրաստվել է պատերազմական իրավիճակում հայտնված երկրի անվտանգության նկատառումներից ելնելով։ Գախտանը լսումը խაფանելու համար պարզապես անրաժեշտ է հերախոսը դնել համապատասխան դուփի մեջ, միացնել ուլտրաձայնի կոճակը։ Դրանից հետո արդեն միանգամայն վստա կարող եք լինել։ Ձեր հերախոսը 100% արտասանավետությամբ խլացված է։ Ակուստիկ խլացուցիչներից հետո ակուստիկ սեյֆերը իրանք ձայնային խլացուցիչ վրա այն էլ հիմնված ձայններեն ուльтраձայնային միակներ, որը 100%-ով փակում է խոսակցությունը եւ չի թողուն որ գախնն լսվի ձեր հեռախոսի միկրոֆոնին միջոցով։ Եթե գախնի զրույցի ժամանակ հեռախոսը տեղադրված լինի, ասենք, խլացուցիչ սարքով դուփի մեջ, ապա այդ դեպքում, եթե անգամ հեռախոսում որովև լրտեսական ծրագիր միացած լինի, այննիայն խշոց կձայնագրի, որը հնարավոր չի լինի մաքրել հհ գործեցինք դիկտաֆոնը եւ դրեցինք դուփի մեջ եւ հաշվում եմ տալ 1 2 3 4 5 Լախտանլսման դեմ պայքարի հաջորդ սարկը վիբրոակուստիկ տվիչներն են որոնք տեղադրվում են պատուհանների ապակիներին եւ նախատեսված են լազերային միկրոֆոնների դեմ պայքարելու համար այդ տվիչները աշխատում են վիբրոակուստիկ դե ցույց ինքը ակուստիկա է, իմասած գալասովի խորնա, որի հետևանքով առաջանումա վիբրացիա շուշայի վրա, եւ լազերային միկրոֆոնն ու ժոկի հնարավորություն ունենում ներխուժել տարածք։ Սարքը փորձարկվել է Մի քանի ամիս եւ ԵԱՏՄ-ի սertifikatsman կենտրոնից ստացել է հավաստագիր, այն բավեր է միության ողջ տարածքում։